դանակահարության դեպքերից մեկն էլ վերջին կին էր իրականացրել։ Ես անկեղծ ասած մեծ ես չգիտեի, բայց իմ համար ոնց ասեմ, սա ինչ որ մի տենց ապշեցուցիչ ինֆորմացիա չէ։ Ես չեմ ուզում տարբերակել այդ տեսակետից կանանց եւ տղամարդկանց, որովհետեւ ես տեսնում եմ բազմաթիվ հայհոյող կանայք, հա, համացանցում, գուցե ավելի շատ հայհոյող քան տղամարդիկ, բազմաթիվ կանայք, որոնք հայհոյանքից հաճույք են ստանում, այլ կա, այդ էլ Ֆրեյդը կբացատրի, ուրեմն դրա պատճառները։ Ես կարծում եմ, որ մեր հասարակությունը, եւ միգուցե այսօր արդեն դրա ժամանակը եկել է, պետք է ունենա ինքնապաշտպանության հնարավորություն։ Քաղաքակիրթ աշխարհում դրանք այդ գազային ատրճանակներն են կամ բալոններն են, բայց դա դանակ չի։ Դանակը հանցագործության գործիք է, միանշանակ։